Վերջապես հանրային հերոստատեսությունում պաշտոնի տեղը բացվե, շատ եմ խնդրում Նիկոլջան, այդ պաշտոնիս դու պաշտոն, պաշտոն, արխային քեզ համար երբ կուզես կմտնես լայվ, կուզես կհազաս, կուզես կբխկաս, կուզես կքորես, հար չկա, մի նրա չի տեսնի, հագից քեզ համար, հա, սաղ ծրագրերը կլեն քո մասին, սաղ քո մասին, մենակ լավ բաներ կասեն, մենակ պաշտոն դուրից շատ եմ խնդրում, պաշտոն, պաշտոն դուր շատ եմ խնդրում.